ճարումները պարտադիր են բոլորի համար, եւ դա պետք է ապահովենք այդ սուբյեկտները, փոքր փոփոխությունա ճշտում, որ բանը ինչ հետ կապված քարտերի վճարում անկանխիկի օրենքի հետ կապված փոփոխության նախագիծը կառավարությունը Աջի դա հասկացա, նկատում եմ քարտերի վճարում գրվածը անկանխիկ կրեդիտ քարտերի ընդունում պիտի ապահովի կամ այլ միջոցներով բայց ի սկզբանե մտադրությունը եւ ձևակերպումն էլ այդպես է ենթադրվել որ ամեն դեպքում քարտերը պարտադիր են սպասարկման խանութներում եւ սպասարկման կետերում հիմա քանի որ մեկնաբանության հնարավորություն կա հստակեցնենք որ մեր կառավարությունը հստակ ձևակերպում շատ լավ է չափազանց կարեւոր է եւ ելի ուզում եմ առիթեղավ ասել որ կանխիկի շրջանառության կրճատումը նույնպես մեր բարեփոխումների կարևորագույն ուղություններից մեկն է եւ ելի ուզում եմ հիշեցնել որ մեր նպատակադրումը եւ պլանավորումը այն է որ հուլիսի նախ փաթեթը հուլիսի 1-ից է ուժի մեջ մտնում եւ մեր նպատակադրումը եւ կարևոր խնդիրներից մեկն այն է որ մենք 2022 թվականի հուլիսի 1-ից այլևս բնակարանների եւ ավտոմեքենաների արգուվաճառ կանխիկ դրամով հնարավոր չի լինելու իրականացնել։ Բոլոր գործարքները պետք է լինեն անկանխիկ եւ իհարկե մենք նաեւ ենթաօրենսդրական ակտերով այս ամեն ինչը պիտի ապահովենք եւ ընդ որում այսպիսի դրույթ է լինելու, որ եթե հանկարծ որևէ պարագայում անկանխիկ վճարումներով տեղի կունենա գործարք, եթե անկանխիկ կանխիկ վճարումով տեղի ունենա գործարք եւ չի արձանագրվի անկանխիկ փոխանցումը, դա կարող է հետագայում գործարքը առվոչին ճանաչելու հիմք դառնալ, այնպես որ խնդրում եմ ուշադիր լինել եւ ելի ուզում եմ ասել, որ խնդրում եմ, որ որևէ մեկը չմտածի, թե մենք ուզում ենք մարդկանց կյանքը բարձրացնել, ընդհակառակը մենք ուզում ենք մարդկանց կյանքը պարզեցնել եւ նաեւ սրա հետ մենք ունենք լրջագույն հարակից էֆեկտներ, սկսած ֆիսկալ էֆեկտից, ավարտած հակակոռուպցիոն էֆեկտով։ Էնպես որ փաթեթը, սրա հետ կապված բոլոր ենթաօրենսդրական ակտերը, եթե անհրաժեշտ լրացումներ պետք են օրենքում, շատ արագ պետք է անել, որպեսզի մենք մեր նպատակադրումներին հասնենք։ Շատ լավ, պարոն Երիցյանի առաջարկությամբ դիտարկմամբ օրակարգի նախագիծը դրվում է քվեարկությանով Քերեն Կողբ նախագծի հաստատմանը։ Դեմ չունենք, նախագիծը ընդունված է։ Անկանխիկի հետ կապված մենք իհարկե սա շատ խոշոր, բայց այնուամենայնիվ եկեք հիշենք, որ դեռ ըստ էության առաջին կամ երկրորդ քայլն է, սա չի նշանակում, որ այս փաթեթով մենք ունենք, այս փաթեթով մենք ավարտված ենք համարում աշխատանքը, մենք վերջերս ընդունեցինք նաև օրենք, որը եթե արդեն երկու ընթերցմամբ ընդունել ենք, որ նաև արգելում է կանխիկ գումարների կամ դրամապանակների միջոցով խաղադրույքների կատարումը օնլայն խաղային հարթակներում, այս շատ կարևոր բարեփոխում է։ Ես իմ ուշադրությունը գրավում է նաև այն փաստը, որ ի հեճուկս նրա, որ մենք պայմանավորվել ենք, որ խաղային գովազդներ քաղաքում չեն լինելու, բայց ես ուզում եմ ելի մեր ուշադրությունը հրավիրել, որ թաքնված գովազդի օրինակներ մենք շարունակաբար տեսնում ենք։ Կներեք, բայց պետք չի, որ կամ վարչապետը, կամ փոխվարչապետը, կամ բարձրաստիճան պաշտոնյաններ նկատեն, զանգեն, ասեն, գտեք ձևերը եւ թաքնված այդ գովազդները վերացրեք, ընդհանրապես որևէ տեղում մենք չտեսնենք։ Եթե պետք է, անհրաժեշտ օրենսդրական փոփոխություններ էլ ընդունեք։ Դա սկզբունքային մեր դիրքորոշումն է եւ այդ դիրքորոշումը մենք հետեւական 2018 թվականից իրականացնում ենք, շատ հանգամանքներ հաշվի առնելով, տնտեսվարողների խնդրանքները հաշվի առնելով, մենք սենց փուլային տարբերակով եկել ենք, հասել ենք այստեղ, բայց եկեք այդ իրար խափելու բանը ռեժիմի մեջ չմտնենք եւ ուզում եմ մեր տնտեսվարողներին էլ խնդրել, որ չանեն, իրենք իրենց նախաձեռնությամբ ուղղակի հավաքեք այդ ձեր թաքնված գովազդները, որոնք նմանվում են տենց թակարդների, եւ պետք չի կառավարության հետ հարաբերությունները փչացնել ընդհանրապես, հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք այլ միջոցներ ձեռնարկել։ Պետքա չլինի որևէ տեղ այդ կազինոների, օնլայն կազինոների, չգիտեմ, խաղադրույքների թաքնված որևէ գովազդ։ Սա եկեք պայմանավորվենք։
շատ լավ, անցնում ենք չզեկուցվող, հա, ներողություն, ուրիշ բան եմ ասում։ Մենք հիմա անկանխիկի հետ կապված խնդիր ունենք նաև մասնավորապես առևտրի կետերի հետ կապված, որովհետև մենք ասում ենք, որ 300 000 դրամն է այն առավելագույն ծավալը, որ կարելի է կանխիկ առևտուր անել, բայց օրինակ սուպերմարկետում կարելի է մի ժամվա մեջ 10 անգամ 300 000 դրամանոց գործարք անել նույն մարդու կողմից, որը ըստ էության դեֆորմացնում է։ Իհարկե հասկանում ենք, որ այստեղ որոշակի տեխնիկական հարցեր կան, որ պիտի կարգավորենք, բայց մենք պետք է գնանք այս ուղղությամբ, որովհետև սա ունի նաև, մենք հիմա տեսնում ենք, մեխանիզմներ ենք մշակում, որ նաև սոցիալական էֆեկտներ կարողանանք ունենանք կանխիկի շրջանառության կրճատումից, այնպես որ եկեք այս ուղղությամբ գնանք անպայման, համեցեք պարամկրճը։ Ձեզ պարոն վարչապետ, նաև ցանկանում եմ հիշեցնել, որ մենք ընդունել ենք որոշում համաձայն, որի կենսաթոշակային քարտերով անկանխիկ վճարումների և գնումների դեպքում պետք է մինչև 10% հետ վճար տրամադրենք։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ արդեն 3 բանկ միացել է ծրագրին, Հայ Բիզնես, Արջին և ՎՏԲ, և ցանկանում եմ թիվը ուրեմն հնչեցնել, շուրջ 560 000 թոշակառուներից 390 000-ը արդեն իսկ բանկային քարտերով են ուրեմն իրենց թոշակները ստանում, 390 000, մնացածը ոչ բանկային քարտերով, և նպաստառուների 80 000 նպաստառուներից 1000-ն են դեռ բանկային քարտերով ստանում, և կարծում եմ, որ այս որոշումը հուլիսի 1-ից ուժի մեջ մտնելուց հետո նաև մնացածներ կփորձեն անցնելու անկանխիկի մեր այս քաղաքականության տրամաբանության մեջ։ Այո, և այն թոշակառուներ և նպաստառուները, որոնք չունեն, անկանխիկ չեն ստանում, հնարավորություն ունեն այս ընթացքում գնալ և բանկային քարտեր ստանալ։ Իհարկե հույս ունենք, որ մեր բանկերը կարողանան, հոսք կլինի և կարողանան այդ հոսքը պատշաճ ձևով սպասարկել, և այո, անկանխիկ արված առևտրի 10%-ի չափով բոլոր թոշակառուները և նպաստառուները կստանան հետ վճարում, այսինքն այդքան գումար հետ կնստի իրենց քարտերին, և ուզում եմ հիշեցնել, որ այստեղ ներառված են նաև առևտրի մեջ դեղատներից ձեռքբերումները, և ընդհանրապես համեցեք։ Պարոն վարչապետ, այս ընդհանուր բարեփոխման կարևոր բաղադրիչ է նաև, որ հուլիսի 1-ից ուժի մեջ է մտնում բժշկական կենտրոններում ծառայությունների օգտվելու համար, անցնում ենք ամբողջովին անկանխիկ վճարային համակարգի Երևան քաղաքում, և այս առումով էլ ամբողջ մի մեծ ոլորտ մեծ քայլ է կատարում և ըստափանցիկության և կանխիկի կրճատման առումով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականից հետո մեր առողջապահական կենտրոնների շրջանառության ծավալները էականորեն մեծացել են, և դա նաև շնորհիվ ստվերի կրճատման, հիմա մենք երկրորդ քայլն ենք անում, և այդտեղ էլ մենք հույս ունենք, որ իհարկե պարզ է, որ սկզբնական շրջանում որոշակի անհարմարություն կզգան մարդիկ, որովհետև այն ինչ-որ երկար տասնամյակներով արվել է, շատ այդ սովորական ուղեծրից դուրս գալը այդքան էլ հեշտ և հաճելի չէ, բայց սա մեր քաղաքական կամքնային վճռականությունն է, որովհետև մենք տեսնում ենք, մենք անթատ քննարկում ենք, տեսեք տնտեսական էֆեկտների մասին ենք խոսում և այլն, և մենք համոզված ենք նաև, որ գործոններից մեկը, որը մեզ օգնում է ի հեճուկս բոլոր ցնցումների կառավարելի պահել տնտեսության վիճակը և ընդհակառակը աճի տեմպի մեջ մնալ, նաև այսպիսի որոշումների շնորհիվ է։ Օրինակ, կանխիկի շրջանառության կրճատումը նաև պետք է ասել ունի ուղիղ տնտեսական անվտանգության ապահովման շատ կարևոր էֆեկտ, և պիտի խնդրեմ, որ մենք չթերագնահատենք, այլ ընդհակառակը գնահատենք այս ճանապարհը։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Նաև ավելացնեմ, պարոն վարչապետ, երկու բան, կանխիկի կրճատում, անկանխիկի ավելացումը շատ էական նշանակություն ունի տոկոսադրույքների համար, և իվերջո սարվում է ի նպաստ և խթանում է մատչելի վարկավորումը թե սպառողական, թե հիփոթեկային և թե բոլոր տեսակի, սա թերևս կարևորագույն արդյունքներից մեկն է, որին մենք պետք է հասնենք, և երկրորդ խնդիրը, որը կրկին ավելացնեմ, տրամաբանությունը բարեփոխումների առաջ փուլում կամ այս փուլում մենք
ծախսերի վրա ենք սահմանափակումներ անում, որի միջոցով փորձում ենք խթանել անկանխիկը, հաջորդ փուլում կենտրոնանալու ենք կանխիկի աղբյուրի գոյացման վրա, այսինքն մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի վաստակը եւ եկամուտը մարդ ստանա անկանխիկ, որպեսզի ձեր ասած խնդիրը իհարկե չգա, այսինքն հարցը գալիս է, թե այդ մարդը 10 անգամ սուպերմարկետ մարկետում մեկ օրվա ընթացքում 300,000 գնումա կատարում, 300,000-ի կանխիկա վճարում, այդ 3 միլիոն կանխիկը ոնց է իր ամոթ հայտնվել։ Այսինքն մենք սրա մասին էլ պետք է մտածենք, ոնց որ սկզբանե պայմանավորվել ենք, սակագնային քաղաքականությունը ֆինանսական համակարգի տրանսֆորմացվելու է դեպի անկանխիկի խթանում եւ կանխիկի թանգետ սակագնային զսպում, որը լրիվ նորմալ է եւ ամբողջ աշխարհում այդպես է, կարծում եմ շուտով մեզ մոտ էլ այդպես կլինի։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, շատ կարևոր ուղղություն նշեցիք, ես ուզում եմ նաև պարզաբանել, թե ինչ կապ ունի, օրինակ, կանխիկի շրջանառության կրճատումը բանկային տոկոսների հետ։ Իսկ կապը շատ ուղիղ է, հենց նույն մեր կենսաթոշակառուների օրինակով վերցնենք, հիմա ինչա տեղի ունենում, չնայած մի քանի ամիս է, բայց այդ պրակտիկան արդեն ունենք, կենսաթոշակառուն թոշակը ստանում է բանկային քարտի վրա, հաջորդ մի ժամվա ընթացքում գնում բանկոմատից գումարը դուրս է բերում։ Հիմա եթե ենթադրենք, որ այն, այսպես նաև իդեպ վարվում են բազմաթիվ մարդիկ, ովքեր ստանում են աշխատավարձ, էլի աշխատավարձերը անկանխիկով են տալիս։ Հիմա եթե ենթադրենք, մենք ոչ թե ենթադրենք, երբ որ մենք կրճատում ենք կանխիկի շրջանառությունը, այդ գումարները մնում են բանկային քարտերի վրա, այդ նշանակում այդ գումարները մնում են բանկերի տրամադրության տակ։ Այսինքն այդ գումարը ոչ մեկ քաղաքացուց չի վերցնում, նա ցանկացած պայ 24 ժամ կարող է 24 ժամ շաբաթը 7 օր, տարին 12 ամիս կարող է առանց սահմանափակման ծախսել, բայց միևնույն է, այդ գումարը մնում է բանկի տրամադրության տակ եւ հետեւաբար նա ռեսուրս է ստանում, որ վարկավորի։ Հետեւաբար, երբ որ կա լրացուցիչ ռեսուրս, առաջարկը մեծանում է, դրա արդյունքում տոկոսը նվազում է եւ տնտեսություն նույնպես լրացուցիչ ֆինանսավորում մտնելու հնարավորություն է ստեղծվում։ Սա էլի եմ ասում, կրկնում եմ այն օրինակներից է, թե մենք կառավարության մի որոշումով կամ քաղաքական մի որոշմամբ հարակից ինչպիսի պոզիտիվ էֆեկտներ ենք ստանում, եւ սա պետք է լինի մեր նպատակադրումը բոլոր որոշումների կայացման համատեքստում, այնպես որ անցնենք չզեկուցվող հարցերի քվեարկությանը։ Փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ փաթեթը դրում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, ներողություն, զեկուցվող հարցերի փաթեթը, հարց համար 45, Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը, զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, համեցեք պարոն Մկրտչյան։ Ձեզ վարչապետ, հարգելի գործընկերներ, անհրաժեշտություն է առաջացել լրացուցիչ միջոցներ հատկացնել կառավարության 2020 թվականի թիվ 968 որոշմամբ հաստատված երեխա ունեցող ընտանիքներին բնակարանային ապահովության պետական աջակցության 2020-23 թվականների ծրագրերին, որոնք ըստ էության իրացվում են բավականին բարձր կատարողականով եւ պարբերաբար մեծանում է եւ դիմողների եւ օգտվողների թիվը։ Ծրագիրն ունի 3 բաղադրիչ, առաջինը միանվագ դրամական աջակցություն է տրամադրվում մարզային բնակավայրերում հիփոթեկային վարկով բնակարան ձեռքբերելու կամ անհատական բնակելի տուն կառուցելու նպատակով, երկրորդ բաղադրիչը հիփոթեկով բնակարան ձեռքբերող շահառուին տրամադրվում է դրամական աջակցություն այդ ապահովագրության տարեկան ապահովագրական վճարելու համար, և երրորդը հիպոթեկային վարկ մարող ընտանիքում երեխա ծնվելու դեպքում ընտանիքին տրվում է միանվակ աջակցություն։ Ես ցանկանում եմ շեշտել հատկապես այս ծրագիրը, բավականին մեծ է դիմելությունը այս ծրագրին, ըստ էության, եթե ընտանիքում ծնվում է առաջին կամ երկրորդ երեխան, այդ վարկի մնացորդի 10% չափով գյուղերում և Երևանում 5% չափով, բայց ոչ ավել քան 500,000 դրամ աջակցություն է տրվում, երրորդ և չորրորդ երեխայի դեպքում 2 միլիոն, եթե շահառուի տարիքը չի գերազանցում 30 և ընտանիքում կա արդեն
երրորդ երեխան է ծնվում, պետությունը մինչև 4 միլիոն դրամական աջակցություն է տրամադրում։ Եվ ըստ էության ընդհանուր առմամբ ծրագրի մեկնարկից սկսած արդեն 3250 շահառու ընտանիք ծրագրի օգտվել է և պետության մասնակցությունը մոտ 2.2 միլիարդ դրամ է։ Մենք նախատեսում ենք, որ այս տարի ծրագրից կօգտվի 2500 շահառու ընտանիք, այսինքն դա մոտավորապես այնքան է, որ կան 2020 և 2021 թվականների ցուցանիշները միասին վերցված։ Եվ 2022 թվականին արդեն ծրագրից օգտվել է շուրջ 900 շահառու, և այս պահի դրությամբ էլ ունենք 150 հայտ բավարարված, և այս նախագծի ընդունման դեպքում անմիջապես նրանց գումարներն էլ ուրեմն կվճարվեն։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, հարգելի գործընկերներ, սա այն, որ մենք այսօր այս որոշումը ընդունում ենք, դա չափազանց լավ լուր է, որովհետև այն դեպքերից է, երբ որ մենք տեսնում ենք, որ մեր ծրագիրը, ընդունած ծրագիրը սկսել է աշխատել և թափ հավաքել։ Ուզում եմ հիշեցնել, որ այս որոշումը երեխա ունեցող ընտանիքներին բնակարանի ձեռքբերման աջակցության ծրագիրը մենք ընդունել ենք 2020 թվականին և հուլիսին ենք ընդունել, և երկար ժամանակ մեր բյուջեով նախատեսված միջոցները ոչ միայն բավարարում էին, այլև դեռ մի բան էլ ավել էին։ Հիմա մենք առաջին անգամ իրավիճակի առաջ ենք կանգնած, երբ որ բյուջեով ի սկզբանե մեր նախատեսած միջոցները չեն բավականացնում, և մենք դրանից ուրախանում ենք և հետևաբար ավելացնում ենք այդ միջոցները, որովհետև երեխա ունեցող ավելի ու ավելի շատ ընտանիքներ սկսում են այս ծրագրից օգտվել։ Ուզում եմ նաև ասել հետևյալը, որ ինչպես այս մնացած այս ծրագրի դեպքում էլ մենք կարծում եմ դեռևս շարունակաբար իրազեկման խնդիր ունենք, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն։ Մենք դրա մասին պարոն Մաթեոսյան բազմիցս խոսել ենք ամենատարբեր ծրագրերի մասին, և էլի ուզում եմ ասել, որ մենք խնդիր ունենք, մենք ծրագրեր ընդունում ենք, կառավարության նիստում 15 րոպե քննարկում ենք, մեզ թվում է, թե մարդիկ տեղյակ են, իսկ մարդիկ իրականում տեղյակ չեն, և դա պետք է, մենք դրա մասին խոսել ենք, ես հանձնարարել եմ մեր բոլոր ծրագրերը, սկսած գյուղատնտեսությունից, բիզնեսի աջակցման, սոցիալական, պետք է լայնորեն իրազեկվեն։ Մարդիկ պետք է, այն որ կառավարության նիստում կամ խորհրդակցությունների ժամանակ մենք պրեզենտացիաներ ենք ներկայացնում, այդ ամեն պետք է ներկայացվի նաև հանրության, ինչպես վարչապետին է ներկայացվում, նույն կերպ պետք է նաև ներկայացվի հանրությանը, որպեսզի մարդիկ տեղեկանան, որովհետև ծրագրերը իրականում, ասեմ ձեզ, բարդ են։ Այս նույն ծրագիրը ես քանի անգամ խորհրդակցություն եմ հրավիրել, որպեսզի նրբությունները հասկանամ, նաև ելույթների պատրաստվելու նաև այդ համատեքստում, այնպես որ պետք է մարդկանց իրազեկել։ Հիմա ես այդ համատեքստում ուզում եմ նորից հիշեցնել, թե ինչի մասին է խոսքը։ Ընդհանուր առմամբ ծրագիրը հետևյալի մասին է. երեխա ունեցող ընտանիքներին կառավարությունը որոշել է, որ պետք է աջակցություն ցույց տա։ Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ այս ծրագիրը որևէ ձևով չի ազդում այն մյուս ծրագրերի վրա, որոնք գոյություն ունեն։ Ասենք հիմա երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար մենք ամսական 50,000 դրամի աջակցություն որոշում ընդունել ենք, այս տարվանից մեկնարկում է, բայց այն մարդը կարող է և այդ ծրագրից օգտվել, երրորդ երեխայի ծնվելու առաջինի, երկրորդի դեպքում էլ չորրորդի, միանվակ աջակցություն կա, այդ աջակցությունը այս ծրագրի հետ կապ չունի, այսինքն այդ բոլոր ծրագրերը, որոնք ընդունում են, իրենք առանձին գոյություն ունեն, և մեկը մյուսի վրա նեգատիվ ազդեցություն չեն ունենում, ընդհակառակը ունենում են պոզիտիվ ազդեցություն, են առումը, որ փողը ավելի շատ է, աջակցությունը ավելի շատ է։ Ուրեմն առաջին ծրագրում սա վերաբերվում է մարզերին, աջակցություն է տրամադրվում բնակարան ձեռք բերելու համար բոլոր այն ընտանիքներին, ովքեր մարզերում ձեռք են բերում բնակարան և ունեն 2 անչափահաս երեխա, ձեռք բերվող աջակցությունը հետևյալն է, ձեռք բերվող բնակարանի արժեքի 5%-ը միանվակ պետությունը վճարում է, որից հետո ավելանում է, երբ որ երրորդ և հաջորդ երեխան ծնվում է, գումարվում է գույքի 5%-ի չափով
բայց ոչ ավել քան 500 000 դրամ։ Այսինքն, եթե պատկերացնենք մի իրավիճակ, որ երկու երեխա ունի ընտանիքը, այդ բնակարան է ձեռք բերում հիպոտեկով, մենք 1 միլիոն դրամ այդ պահին արդեն վճարում ենք։ Երրորդ երեխան ծնվեց, վճարվում է ևս 500 000 դրամ, սրան գումարված ստանում է քաղաքացին երրորդ երեխայի համար միանվակ օգնությունը, որը ինչքան էր, 1 միլիոն դրամ էր, հա, ես չեմ հիշում, 1 միլիոն դրամ աջակցություն, 1.5 միլիոն դրամ երրորդ երեխայի համար աջակցությունն է ստանում, պլյուս երրորդ երեխան ամեն ամիս, այս տարվա հունվարի 1-ի սկսած, ամեն ամիս 50 000 դրամ աջակցություն է ստանում, պլյուս սրան, եթե մարզի մասին է խոսքը, աշխատում է մայրը, նաև ամիսը 50 000 դրամ մենք նրան վճարում ենք, միջև երկու տարեկանը խնամքի նպաստ, այսինքն չաշխատող մայրերի պարագայում, մարզերում 25 000 դրամ, 26 000, 28 000 ենք դարձել, 28 000 դրամ, այսինքն երրորդ երեխայի դեպքում, ամիսը 50 000, առաջին երկու տարում, պլյուս նաև ամիսը առնվազն 28 000 դրամ աջակցություն։ Նույնը վերաբերվում է նաև տուն կառուցելու դեպքում, որովհետև մարզերի մասին է խոսքը, էլի 1 միլիոն դրամ երկու երեխա ունեցող ընտանիքին և երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար գումարած 500 000 դրամ։ Այս պարագայում էլի օպերատորը բանկերն են, այսինքն քաղաքացին ծրագրից օգտվելու համար պիտի դիմի բանկ, հետո կառավարությունը հաշվետվությունները երբ որ ստանում է, արդեն համապատասխան հաշիվներով վճարում է։ Երրորդ ծրագիրը վերաբերում է այն ընտանիքներին, ովքեր ունեն հիպոտեկային վարկ և նրանց ընտանիքում ծնվում է երեխա։ Այդ պարագայում մենք վճարում ենք հետևյալ կարգով ենք աջակցում, ուրեմն վարկի մնացորդի 10%-ը, բայց ոչ ավել քան 500 000 դրամ, եթե ընտանիքում ծնվել է առաջին կամ երկրորդ երեխան, այսինքն մարդիկ վարկ ունեն, հիպոտեկային վարկ ունեն, նրանց ընտանիքում ծնվում է առաջին կամ երկրորդ երեխան, պետությունը այդ պահին 500 000 դրամ, բացի այն մնացած վճարումներից, որոնք օրենքով կան, վճարում է բնակարանի հիպոտեկի մայր գումարի մարմանը, 50%, բայց ոչ ավել քան 2 միլիոն դրամ, և Երևանում 25%, էլի բայց ոչ ավել քան 2 միլիոն դրամ, եթե ընտանիքում ծնվել է երրորդ և հաջորդ երեխան, այսինքն ընտանիքը ունի 2 երեխա, երրորդ կամ 4-րդ երեխայի ծնվելու պահին, այսինքն հիպոտեկը մարելու ընթացքում երեխա են ունենում, 2 միլիոն դրամ պետությունը հենց այդ պահին միանվակ օգնում է, չհաշված այն մյուս միանվակ օգնությունները, որոնք օրենքով նախատեսված է, 15% աջակցություն, էլի նույն պայմաններում հիպոտեկի մարման ընթացքում կամ 8% Երևանում, կամ 1.5 միլիոն դրամ, եթե ընտանիքում ծնվել է առաջին կամ երկրորդ երեխան և շահառուի տարիքը չի գերազանցում արդեն 30, այստեղի մոտ 25 է գրած, 30 տարեկանը, և 70%-ը կամ 4 միլիոն դրամ, եթե ընտանիքում ծնվել է և երրորդ և հաջորդ երեխան և շահառուի տարիքը չի գերազանցում, էլի 30, այսինքն այն մեր 30-ամյա հայրիկները կամ մայրիկները, ովքեր չնայած երրորդ երեխա ունենալու համար 30 տարեկան, այդքան էլ ֆանտաստիկ բան չի, ցուցանիշ չի, կան բավարարված դիմումներ, շատ լավ է, ասածս ինչ եմ ես կամ մարամասում, մարդիկ պետքա տեղյակ լինեն ես ծրագրերի մասին, որովհետև այնպիսի կոնտեքստ չլինի, թե փողի համար են երեխա ունենալու կամ, չէ, ընտանիքի պլանավորումը այդ նորմալ քաղաքակիրթ բան է, և պետքա մարդիկ իրենց ընտանիքը պլանավորեն, և էլի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, ես չեմ տեսնում, որ իմ այդ հանձնարարականը պատշաճ ձևով իրականացվում է, որովհետև մարզում գնում ես մարդկանց հետ, խոսում ես, ասում ես, բաս այն ծրագիր կա, օգտվում եք դուք, ասում եք, ի՞նչ ծրագիր, այդ որտեղ այդ ծրագիրը, ոնց, տեղեք չեն մարդիկ, բանկին, այո, պետք է դիմեն, իհարկե,
որովհետև մենք չենք կարող մարդուն առանց իր համաձայնության, որովհետև այնուամենայնիվ ընտանիքը որոշակի եկամուտներ պետք է ապահովի։ Լավ, 4 միլիոն, ընդ որում ես ճիշտ եմ, չի հասկանում, որ այս ծրագրից կարող են շարունակական օգտվել, սա միանվագա, թե մի անգամ է օգտվում մարդը, այսինքն կարող առաջ երեխայի ծնվելու դեպքում էլ օգտվի, երկրորդի դեպքում է, երրորդի դեպքում է, չորրորդի դեպքում է, այսինքն կարող է արդյունքում ստացվի, որ այդ բնակարանի գնի 50%-ը, 60%-ը պետությունը վճարի։ Եվ սա պետք է մարդիկ տեղյակ լինեն մանրամասը։ Ես հիմա առաջկայում պլանավորում ենք, որ մարզային այցեր ենք ունենալու, ես եթե մարդ հարցրի տեղակեք ծրագրից, ասես ինչ է, արագ խորհրդակցություն եմ հրավիրել, համեցեք, բոնքեր։ Ոնց որ ես էլ եմ ես ծրագրի շահառու, բայց չգիտեի էլի։ Տեղյակ չեք, չէ՞, բանկերը, առաջ անգամ ես։ Բայց ուզում եմ ասել, պարոն վարչապետ, որ երկու կամ երեք շաբաթ առաջ մենք չզեկուցվող հարցերի շրջանակում մի որոշում ենք ընդունել, որով ըստ էության բյուջեի միջոցներ ենք հատկացրել հենց իրազեկման կամպանիաների իրականացմանը, և արդեն մենք պատրաստում ենք մրցույթներ անցկացնելու, և եթե հաջող փորձը ընթանա, իմ կարծիքով արժի տարածել նաև այլ ծրագրերի վրա, որովհետև էլի կրկնելով ձեզ, շաբաթը դդմաշեն գյուղում զբոսնում ենք բնակիչների հետ խոսելիս, ու գյուղացիներից մեկը հարցրեց, իսկ դուք չունեք ծրագիր, որ մեր տունը վերանորոգենք, ասի երկու օր առաջ ենք ընդունել, և ցույց տալիս, նույնիսկ վարչական ղեկավարը չգիտեր, և ցույց տալիս, հենց կներեք երկու օր առաջ ընդունածից որ տեղյակ չեն, այդ նորմալ է, բայց որ երկու տարի առաջ ընդունած, նույնիսկ 4 տարի առաջ ընդունածից տեղյակ չեն, այդ արդեն պրոբլեմ է, այնպես որ այո, դրանով պետք է լրջորեն զբաղվել, համեցեք բան։ Վարչապետ, հաշվի առնելով ծրագրի դիմելությունների, ուրեմն դիմելության մեծ թիվը, ինչպես նաև արդյունավետությունը, մենք նաև շրջանառել ենք սահմանամերձ բնակավայրերում բնակային ապահովության նոր բաղադրիչով պետական ուրեմն ծրագիր, ըստ էության նախարարական կոմիտեում պարոն Գրիգորյանի գլխավորած քննարկել ենք մանրամասն ընդեղ կան կարծիքներ տարբեր գերատեսչություններից, և դրա հաշվի առնելով մենք մյուս կառավարությաններից նաև դա կբերենք, և հնարավորություն կտանք նաև սահմանամերձ մեր բնակավայրերին, երիտասարդ ընտանիքներին կամ առհասարակ բոլոր քաղաքացիներին, որոնք որ ցանկություն կունենան սահմանամերձ համայնքներում բնակարան կառուցելու, իրենց նույնպես պետական աջակցության նոր ծրագիր իրականացնել։ Շատ լավ, և ես ուզում եմ հիշեցնել նախապատմությունը, որ այս քննարկումը, այս հանձնարարականը ես տվել եմ ազգային ժողովի կառավարություն ազգային ժողովի հարց ու պատասխանի ընթացքում, երբ որ ընդդիմության ներկայացուցիչներից մեկը այդ հարցը բարձրացրեց, որը մենք չէինք նկատել, չէինք դիտարկել, և սա ասում եմ այն համատեքստում, երբ որ ընդդիմության ներկայացուցիչները խորհրդանական հայտարարություններ են տարածում, թե կառավարությունը մեր առաջարկները հաշվի չի առնում, կառավարությունը մեր ասածը չի լսում, այնտեղ որտեղ կա որոշակի հանգամանքներ մենք տեսնում ենք և գնահատում ենք, այդտեղ հիմա հաջորդ այդ որոշումը, երբ որ մենք ընդունենք, հենց այդպիսի շատ տիպիկ օրինակ է, որ մենք լավ էլ լսում ենք, լավ էլ տեսնում ենք, և նաև հաշվի ենք առնում այնտեղ, որտեղ դա ընդունելի է, իրատեսական է և համապատասխանում է կառավարության ծրագրին և պատկերացումներին։ Շատ լավ, ըստ այդմ դրվում է համեցեք, պարոն Գրիգորյան։ Ուղղակի նոր մտքովս անցավ, պարոն վարչապետ, եթե էլեկտրոնային հարթակներով տեղ հասցնելը տեղեկատվության բարդ է մարզերի տեսանկյունից, ես առաջարկում եմ պարոն Քերոբյանի ասածին զուգահեռ նաև հայփոստի ռեսուրսը օգտագործենք, եթե պետքա թղթային ձևով այդ ինֆորմացիան հասցնենք դեր կետերել, այստեղ կարելի է նախարարներով որ քննարկեք, ինձ թվում է լավ լուծում կլինի։ Գիտեք, կարելի է նաև հենց ուղղակի կամ գնալ մարզեր, համայնքների ղեկավարներին, վարչական շրջանների ղեկավարներին հավաքել և բան անել, պրեզենտացիա անել, ցույց տալ, թե ինչ հնարավորություններ կան, որպեսզի մարդիկ աշխատեն։
Շատ լավ, պարոն եք ավելացնել ասել։ Եթե կարելի է, պարոն վարչապետ, ըստ էության 1 տարի արդեն միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնները գործում են եւ մենք մարզպետարանների եւ տեղական ինքնակառավարման տարբեր մարմինների եւ ՄՍՑ-ի միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների ներգրավմամբ ժամանակ առ ժամանակ մենք հանդիպումներ կազմակերպում ենք եւ ոչ միայն այս ծրագրը, այլ առհասարակ ոլորտում իրականացող տարբեր ծրագրեր նաեւ քաղաքացիների հրավիրելով զեկուցում ենք, բայց բնականաբար դա բավարար չի եւ մյուս աղբյուրներն էլ անպայման կօգտագործենք։ Շատ լավ, եկեք չմոռանանք, որ վերջնարդյունքը հետեւյալը պետք է լինի, որ երբ որ մենք պոտենցիալ շահառուին հարցում ենք, տեղյակ եք, որ այսպիսի բան գոյություն ունի, իրենց պատասխանը լինի դրական, այսինքն կատարման որակը այդ մյուս կողմից պետք է ստուգենք, որովհետեւ մենք միջոցառումներ կարող ենք անել, բյուջեում կարող ենք նախատեսել, բայց մեկ այդ մարդը կարող է արդյունքում տեղյակ չլինել։ Մեր նպատակը, որ մարդը տեղյակ լինի, եւ իմանա, ունենա անհրաժեշտ տեղեկատվություն որոշում կայացնելու համար։ Դա մեր պարտականությունն է եւ պարտավորությունը։ Հարցը համեցեք, պարոն Քերոբ։ Իմ կարծիքով շատ պարզ մեխանիզմ կա, քանի որ մենք գիտենք երեխայի ծնվելու փաստը եւ հիմա ծննդականները էլեկտրոնային ենք ուղարկում, կարող ենք այդ նամակի մեջ նաև նշել այս մեր ծրագրերի մասին։ Վատ գաղափար չի։ Համեն դեպս այս հարցը անդադ ձեր ուշադրության կենտրոնում պահեք, պարոն Մաթեոսյան, եւ բոլոր առաջարկները հավաքագրեք եւ իրականացրեք։ Իմ ինդիկատորը միևնույնն է, մնում է նույնը, երբ որ ես պատահական քաղաքացիություն շփվում եմ, ես հարցում եմ, սա ինձ տեղյակ եք, ոչ, սա ինձ տեղյակ եք, ոչ, սա ինձ տեղյակ եք, ոչ, ես ուզում եմ լսել այոներ, դրական պատասխան։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 26-ը զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին, օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին համանություն տալու և անհետաձգելի համարելու մասին հարցը, զեկուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին, օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է ռազմաուսումնական հաստատություն ավարտած և պաշտպանության նախարարության համակարգում սպայական պաշտոնի նշանակված սպայական կազմի զինծառայողի համար սահմանել բնակարանային ապահովման նոր տեսակ, անհատույց օգտագործման և անհատույց սեփականության իրավունքով բնակարան ստանալու իրավունք։ Գործընթացը ենթադրում է 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություն ընդունված զինծառայողներին ուսումնառությունն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացում, իսկ 20 տարվա զինվորական ծառայության ժամկետը լրանալու, ինչպես նաև մինչ պայմանագրի ժամկետը լրանալն առողջական վիճակի պատճառով զինվորական ծառայության համար ոչ պիտանի ճանաչվելու հիմքով պայմանագրային զինվորական ծառայությունից արձակվելու և հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ձեռք բերելու դեպքում, այդ բնակարանը զինծառայողին անհատույց սեփականության իրավունքով տրամադրում։ Բացի այդ, նախատեսվում է, որ պայմանագրի գործողության ժամկետի ընթացքում զինծառայողի զինվորական ծառայության հետ պատճառական կապով զոհվելու, մահանալու դեպքում զինծառայողին անհատույց օգտագործման իրավունքով հատկացված բնակարանն անհատույց սեփականության իրավունքով տրամադրվում է նրա ընտանիքի անդամներին։ Բնակարաններն անհատույց օգտագործման իրավունքով հատկացնելու կարգը և պայմանները սահմանվելու են կառավարության որոշումով։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ հավանություն տալ կառավարության օրենսդրական նախաձեռնությանը և այն համարել անհետաձգելի։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, ինչ ենք մենք ասում այս օրենքով, նախագծով, որը հույս ունեմ ազգային ժողովը կընդունի։ Մենք ասում ենք, որ ռազմաուսումնական հաստատություն ընդունված և ավարտած արդեն սպային, ավարտելու պահին հատկացնում ենք պետական բնակարան, այսինքն իրենց ոչ մի բան չի պահանջվում այդ բնակարանը ստանալու համար, բացի պատշաճ ուսումնառությունը և ռազմաուսումնական հաստատությունը ավարտելը։ Ինքը բնակարանը այդ պահին ստանում է և կարող է այդ բնակարանը օգտագործել ինչպես ուզենա, կարող է բնակվել, կարող է վարձակալությամբ տալ, բայց չի կարող օտարել, որովհետև լիարժեք սեփականության իրավունք չի ստանում։
մենք իրեն ասում ենք, օրինակ տարբերակ ասեմ, մարդը կարող է, մենք իրեն բնակարան ենք տալիս, օրինակ Երևանում, ինքը ծառայություն է ստանում, ենթադրենք Վանաձորում, մենք սպայն ասում ենք, դու այս բնակարանդ կարող ես վարձով տալ, Վանաձորում բնակարան վարձել քեզ համար, եւ այն տարբերությունով այլ սոցիալական կարիքներ հոգալ. 20 տարի պայմանագրային ծառայություն ավարտելու պահից սպան ստանում է նաև սեփականության իրավունք, այսինքն այդ բնակարանը այլևս լիարժեք դառնում է իր սեփականությունը, որը ինքը ցանկացած ձևով կարող է տնօրինել. Իհարկե նաև Աստվածչանի այլ դեպքերում, երբ որ ծառայության հետ կապված հաշմանդամություն կստանա, այսինքն կզորացրվի ծառայությունից կամ Աստվածչանի կզոհվի, այդ պարագայում բնակարանը ընտանիքը կստանա արդեն որպես լիարժեք սեփականություն, և սա կարևոր է մեզ համար այս որոշումը հենց այս տրամաբանությամբ, որովհետև այստեղ էլ մենք ըստ էության մի քանի զուգահեռ խնդիրներ ենք լուծում. Առաջինը, մենք խթանում ենք ռազմաուսումնական կրթությունը, և մենք պատրաստել ենք նաև ռազմաուսումնական համասարանի, Վազգեն Սարգսյանի անվան համասարանի բարեփոխումների շատ լուրջ փաթեթ և բովանդակային և ֆիզիկական ենթակառուցվածքի առումով, և իհարկե գիտեք, որ մենք զինված ուժերի բարեփոխումների շատ կարևոր փուլ ենք թևակոխում, և այս որոշումը կարծում ենք, որ պիտի ունենա անկյունաքարային նշանակություն, որովհետև ես պատգամավոր եղած տարիներին էլ այս մասին արտահայտվել եմ, մեզ համար մեծ խնդիր է, երբ որ Հայաստանի Հանրապետությունում սպան ծառայում է, ասենք, գնդապետի աստիճանով, և օրինակ կյանքի մեծ մաս անց է կացրել սարերում, և պարզա, որ այդ մարդը իր բնակարանի կարիքները ոնց հոգա, ասենք, եթե պետական մեխանիզմներ չկան պատշաճ, դա պրոբլեմ է, և մենք սրանով ուզում ենք արմատապես լուծել այդ խնդիրը, որտեվ կուտակված շատ մեծ խնդիրներ կան, իհարկե մենք հիպոտեկային այդ ծրագիրը, որը դեռ նախկինում ընդունվել էր, և մենք ըստ էության իմպլիմենտացիան մենք ենք իրականացրել, հիմա մենք տեսնում ենք, որ այդտեղ էլ մենք ունենք բավականին լավ ակտիվություն, պահանջարկ, և այդ հարցին էլ պիտի անդրադառնանք ֆինանսավորումը ավելացնելու իմաստով, և ահա այս ճանապարհով մենք պետք է գնանք, որպեսզի հնարավորություն ստեղծենք, որպեսզի զինվորականը կենտրոնանա իր պրոֆեսիոնալ գործի վրա, ունենալով հնարավորինս շատ սոցիալական երաշխիքներ, սա է այս որոշման իմաստը, համեցեք պան Պապի։ Շապետ, ձեր թույլ տվությամբ մի քանի հավելում, բնակարանի արժեքը սահմանված է հիպոտեկային վարկավորման համար դեռևս 19 թվականին սահմանված առավելագույն շեմը, խոսքը վերաբերում է 28.5 միլիոն դրամի, որը հնարավորություն կտա գնել բնակարան մայրաքաղաքում։ Ընդհուպ 3 սենյականոց բնակարանի մասին է խոսքը, մենք առաջիկայում կառավարության որոշումով կարգը սահմանելիս ավելի մանրամասն կնկարագրենք այդ ամենը, բայց շատ կարևոր է, որպեսզի այսօր դիմորդներին հստակ լինի, որ այս տարվանից սկսված ռազմաուսումնական հաստատություններ դիմող յուրաքանչյուր կուրսանտ ավարտելուն պես, այսինքն այս պահին քառամյա, հետագայում հնգամյա է դառնալու, ուսումնական պրոցեսը ավարտվելուց հետո, երբ կնշանակվի որևէ զորամասում պաշտոնի, անմիջապես ստանալու է բնակարան, որը չի տարբերվում սեփական բնակարանից, այսինքն ինքը ունենալու է բոլոր իրավունքները բացառությամբ վաճառքի, և սեփականության վկայականը մեր կողմից կտրամադրվի սպային 20-ամյա պայմանագրի ժամկետի ավարտից հետո։ Եվ այս կարևոր ուղերձը շատ էական է, որ հասնի մեր բոլոր շահառուներին, այդ հարցում մեզ շատ կօգնի ԿԳՄՍ-ն և տեղական ինքնակառավարման մարմինները, հաշվի առնելով, որ նաև մեր մոտ երկրորդ փուլը լինելու ընդունելության, սա պետք է հասցեական բոլոր դիմորդներին հասնի, որպեսզի կարողանանք մենք ամբողջությամբ ունենալ այն պատկերը, ինչը ակնկալում ենք այս բարեփոխումից հետո։ Այսինքն այստեղ շատ կարևոր ընդգծում է, որ այս ծրագիրը տարածվելու է այս տարվանից ռազմաուսումնական հաստատություն ընդունված դիմորդների և այսինքն կուրսանտների վրա,
և ուզում եմ ընդգծել, որ այստեղ էլ կարևոր պայմանը ոչ միայն ընդունվելը, այլև ավարտելը։ Եվ ուզում եմ ասել, որ նաև այս համատեքստում մենք և ընդունելությանը, և ուսումնառությանը, և ավարտելու պրոցեսին շատ լուրջ ուշադրություն պիտի դարձնենք, որտեղ մեր ի վերջո խնդիրը որակական խնդիրներ լուծելն է մեր շրջանավարտների, այսինքն ում մենք տվեցինք զինվորականի դիպլոմ, մենք պետք է 100%-ով վստահ լինենք, որ նա տիրապետում է անհրաժեշտ գիտելիքների, հմտությունների, հոգեբանական պատրաստության բոլոր առումներով, և սա նույնպես շատ կարևոր է, այսինքն կներեք, բայց սա չի կարող, այսպես ասած, սա բնակարան ստանալու ծրագիր չի, սա սպա դառնալու ծրագիր է բառիս ամենաբարձր իմաստով։ Պարոն վարչապետ, քանի որ այստեղ արդարացի հարց է հնչում, իսկ նրանք, ովքեր այս պահին սովորում են, ուսանում են, երկրորդ, երրորդ և չորրորդ կուրսերում ուսանող կուրսանտների համար մենք սահմանել ենք այլ արտոնյալ պայման, հաշվի առնելով, որ այս գործընթացը, այսօրվա ընդունված որոշումը կյանքի կոչելու համար, մենք 23 թվականից սկսած պիտի սկսենք գնման գործընթաց, որպեսզի կարողանանք 26-ին ընդառաջ ամբողջությամբ բավարարել մեր պարտավորությունները։ Գործող կուրսանտների համար մենք արտոնյալ հնարավորություն ենք սահմանում, այն է մեր հիպոտեկային վարկավորման արտոնյալ պայմաններից նրանք կարող են օգտվել, այսինքն դիմում են և առանց այլոց նման մասնակցելու մրցութային համակարգին իրենք կարող են անմիջապես դառնալ շահառու։ Իսկ արտոնյալ պայմանները բավականին լավն են, և պարոն վարչապետ, դուք նշեցիք դրա մասին, ես կուզեմ նաև թվային ցուցանիշների մասին խոսել։ Մենք տարեկան այն սպաների համար, ովքեր հիմա ծառայում են, 500 հիպոտեկային տեղ ենք հատկացնում, որը մենք համաֆինանսավորում ենք, այս տարի դիմորդների ցուցանիշը կրկնակի անգամ գերազանցել է կառավարության տրամադրվող տեղերի քանակի։ Հիմա մի հարց, հիմա այդ հիպոտեկային ծրագրից օգտվող սպան, երբ որ իր ընտանիքում ծնվում առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ երեխան, նաև այդ մյուս ծրագրից կարող է օգտվել, ունեք այս հարցի պատասխանը։ Ենթադրում եմ այո, որովհետև չկա տրամաբանորեն պետք է ստացվի, հիմա եթե սրան էլ գումարենք, մենք կտեսնենք, որ 1, 2, 3, 4, 5 ծրագրերով, ասենք ահռելի բանա, աջակցություն է ցուցաբերվում, և սա շատ կարևոր է, իհարկե այդ հարցը կա, բա այն կուրսանտները, որոնք այս պահին սովորում են, դե գիտեք, դա բոլոր բարեփոխումների ամենազգայուն պահն է, որովհետև միշտ էլ մի սահման պիտի լինի, բա այնպես որ հասկանում ենք, և դրա համար նաև որոշակի արտոնություններ սահմանվում են, բայց մեկա միշտ էլ ինչ-որ մի սահման կա, որից այս կողմ գտնվողները օգտվում են ծրագրից, լիարժեք այն կողմ գտնվողները չեն օգտվում, դա ցավոք այդպես է միշտ։ Խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք։ Ուրություն, պարոն վարչապետ, չնայած նախարական կոմիտեին բազմաթիվ քննարկումներ եղել, բայց այնուամենայնիվ մի միտք առաջացավ, որովհետև եթե անում ենք սպայի, կրծված սպա ունենալու համար, միգուցե կան սպաներ, որոնց կարիքը այլը, ենթադրենք բնակարանով ապահովվածությանը, ինքը մտածում է, որ ավարտելու ծառայությունը վերջացնելուց հետո ինքը ունենա ինչ-որ հասարակական տարածք, զինվորական գործի վերաբերյալ սկսի աշխատանքներ, ծառայություններ մատուցել։ Հիմա այս դեպքում կարելի է դիտարկել, սա հիմնական սցենար, և եթե իրենք անհրաժեշտությունը տեսնում են դրամական տեսքով, նույն պայմաններով, առանց տնորինելու, բանկում ավանդ ստանա և այլն, երբ որ կգա արձակվելու ժամանակը, բոլոր պայմանները կբավարարվի, այդ գումարը ստանալու հնարավորության տարբերակով, այսինքն հիմնական սցենարը լինի սա, որպեսզի կարիքին մոտ լինենք, իրա երկխոսությունը տեսնենք։ Հանրապետության, կարծում եմ, այդ սպան կարող է բնակարանը վաճառել, այդ գումարը ինչ ուզում անել, այսինքն սենց ես հասկանում եմ ձեր միտքը, բայց եկեք ծրագիրը կոնկրետությունից չզրկենք, տալիս ենք բնակարան, հետո սեփականության վկայականը ստացավ, ուզում է վաճառի, գումարը ոնց ուզում է օգտագործի, ժառանգի, նվեր տա և այլն, կարծում եմ պետք չի նոր կոմպոնենտներ ավելացնել, և կենտրոնանանք այդ խնդրի վրա, բնական ենք տալիս, և դրանով փորձում ենք ամբողջական խնդիրը լուծել։
Ուրեմն ինչքան բարձրացնենք, այնքան բանը վարչարարությունը շատանալու է եւ նպատակից շեղվելու հավանականությունը կարծում եմ մեծ կլինի։ Այլ դիտարկումներ, համեցեք։ Մի տեխնիկական դիտարկում եթե թույլ կտաք, գուցե եւ այդպես նախատեսված է, մանրամասներին շատ ծանոթ չեմ, բայց կարծում եմ, որ պաշտպանության նախարարության այլ գործառույթներով չծանրաբեռնելու համար այդ սպաներին ուղղակի սերտիֆիկատներ կարելի է տրամադրել, որ բնակարանների գնում բան չնի եւ իրանք իրանց նախընտրած բնակարանը գնեն եւ պետության աջակցությունը այդ սերտիֆիկատով կամ ինչով լինի, էլի, այսինքն տանի բանկ եւ հիպոթեք ձևակերպելիս ասի սա էլ էս գումարը։ Այդ հարցերը արդեն ենթահորեց դրա օրենքը ընդունելուց հետո կառավարության որոշում կլինի, դա դրանով կլուծվի, թե այլ բան ենք նախատեսել, պարոն Պապիկյան։ Պարոն վարչապետ, այստեղ իհարկե ոչ մեկին չեմ ուզում մեղադրել այլ բաների մեջ, բայց այստեղ մենք հաշվի ենք առել հանգամանքը, որ հաճախ այդ բնակարանի գնման վկայականը օգտագործում է սեփական տունը հորից, բարեկամից մյուսից գնելու եւ մենք բնակարանային նոր ֆոնդ չենք գեներացնում։ Այս պարագայում մենք հստակ գեներացնում ենք կոնկրետ բնակարանային ֆոնդ, որը սպայինն է, եթե նա 20 տարի չի ծառայում, ապա դա գտնվում է պաշտպանության նախարարության բալանսում, որը կրկին տրամադրվում է այլ սպայի։ Այսինքն մենք հստակ պատրաստ ենք տրամադրել բնակարան բոլոր կարգապահ, օրինապահ սպաների համար, ովքեր իրենց ծառայությունը ըստ պայմանագրի ավարտում են։ Այստեղ ես պան Պապիկյանի ասացին, կուզենայի հավելել, էլի եկեք հիշենք, որ մենք որոշումներ կայացնելիս մի նպատակի հետևից չենք գնում, այսինքն դրանով մենք նաև տնտեսությունն ենք խթանում եւ այո, համաձայն եմ, մեր բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ մեր բնակ ֆոնդը մաշված է եւ մենք նոր բնակ ֆոնդ ստեղծելու անհրաժեշտություն ունենք, շինարարությունն ենք խթանում, ներդրումներն ենք խթանում, բիզնեսն ենք խթանում եւ դա նույնպես շատ կարեւոր է։ Վերադառնալով բովանդակային մասին, պարոն Պապիկյան, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ ռազմաուսումնական հաստատություն ընդունվելը, սովորելը եւ ավարտելը պետքա դա շատ կոնկրետ բան նշանակի, շատ կոնկրետ բան նշանակի։ Մենք պետք է համոզվենք, որ բոլոր նրանք, ովքեր ունեն դիպլոմ եւ հետեւաբար ստացել են նշանակում, նրանք բարիս մեզ համար հասկանալի եւ անհրաժեշտ իմաստով սպա են բոլոր գիտելիքներով, հմտություններով եւ կարողություններով։ Պարոն վարչապետ, հենց այդպես էլ առաջնորդվում ենք, այս պահին մենք փորձում ենք ընդունելության դյուրացում ապահովել, որպեսզի ավելի հեշտ լինի ընդունվելը, բայց ուսուցման պրոցեսում բավականին խիստ է լինելու և ավարտելը բավականին բարդանալու է, հաշվի առնելով, որ այստեղ կա նաև սոցիալական շարժառիթ նաև, իհարկե առաջիկայում նաև այլ սոցիալական շարժառիթներ էլ կունենանք նաև ապահովության հնարավորություն կսահմանենք սպաների համար, բայց դա ժամանակի խնդիր է և իհարկե մեզ համար սովորելը ու կրթություն ստացած սպան ամենակարևորն է և այս ամենի գրավականը հենց դա է լինելու։ Ու ես չի ուզենա, որ մենք պոտենցիալ դիմորդներին վախեցնենք, որ բարթանալու է, պետք է ասել, նա ով եկել է սովորելու, նա պետք է հնարավորություն ունենա սովորելու, նա ով չի եկել սովորելու, նա ով եկել է բնակարան ձեռք գցելու, ինքը շատ արագ դուրս ավանալու պրոցեսից, այսինքն բոլոր նրանք, ովքեր գնում են սովորելու, բուհ ընդհանրապես պետք է գնալ սովորելու։ Հայաստանում ցավոք սրտի այդ բանը միշտ չի, որ կա, ասենք բուհ գնում են ամենատարբեր բաների համար, բուհ պետք է գնալ սովորելու համար և նրանք, ովքեր ռազմաուսումնական հաստատություն կգնան սովորելու համար, կսովորեն, այստեղ շատ կարևոր է նաև այս երկրորդ կողմը նայել, որովհետև կարող մարդիկ գան սովորելու նկատառումով, պարզվի մենք չունենք իրենց սովորեցնելու ենթակառուցված մասնագետներ, ծրագրեր եւ այլն, եւ այդպես շարունակ։ Սա երկկողմանի պրոցես է եւ մենք պետք է կրթական միջավայր ապահովենք ռազմաուսումնական հաստատությունում եւ ընդհանրապես կրթական ոլորտում։ Սա շատ կարեւոր է։ Համեցեք այլ դիտարկումներ, չկան ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 4-ը Հայաստանի Հանրապետության ու Համաշխարհային Բանկի միջև ԵՄՆ հանուն նորարարության ծրագրի դրամաշնոր թիվ, այսինչ
համաձայնագրի թիվ 1 փոփոխության ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյան, խնդրեմ Տիկին Անդրես։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով մենք ըստ էության առաջ ենք գնում հանրակրթության բովանդակային բարեփոխումների սկսված գործընթացով, որի շրջանակներում, ինչպես գիտեք, նախորդ տարի հաստատել ենք հանրակրթության նոր պետական չափորոշիչը, որտեղ առանձնահատուկ շեշտադրում ունի բնագիտական, մաթեմատիկական, տեխնոլոգիական և ճարտարագիտական առարկաների կրթության որակի բարձրացումը, և այդ որակի բարձրացումը իրականացնելու համար արվել է թե անհրաժեշտ բովանդակային աշխատանքը առարկայական չափորոշիչների վերանայման միջոցով, որոնք ներկայումս փորձարկում են Տավուշի մարզի բոլոր դպրոցներում, և իհարկե շատ անհրաժեշտ է, որպեսզի բոլոր դպրոցները ապահովված լինեն անհրաժեշտ լաբորատոր սարքավորումներով և գույքով, որը թույլ կտա առարկաների ուսուցումը դարձնել իրապես փորձարարական։ Եվ այս ծրագրի շրջանակներում մենք աջակցում ենք հենց փորձարկման գործընթացին, և մասնավորապես լաբորատորիաների գնման մասին է խոսքը, որի շրջանակներում պարզ է դարձել, որ որոշակի գումարային ավելացման խնդիր ունենք նախահաշվային արժեքների նկատմամբ, որը պայմանավորված է անցկացված միջազգային մրցույթներով, և նշված գումարը իրականացվում է ներքին վերաբաշխման միջոցով 1.4 միլիոն եվրո գումարը, ավելացնելով սկզնապես նախատեսված 2.6 միլիոն եվրոին, և այսպիսով լաբորատոր ենթակառուցվածքների ստեղծման համար նախատեսված գումարը դառնում է 4.1 միլիոն եվրո, և սա հնարավորություն է տալիս ամբողջությամբ ծածկել Տավուշի մարզի բոլոր դպրոցները անհրաժեշտ ենթակառուցվածքները, ասեմ, որ լաբորատորիաները նախատեսված են ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, աշխարհագրություն առարկաներից, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաներից, որը շատ կարևորում ենք, և նոր չափորոշիչների շրջանակներում դպրոցներում ներդրվում է, և այժմ Տավուշում փորձարկվում է նոր առարկա, որը կոչվում է թվային գրագիտություն և համակարգչային գիտություն, և ուսուցանվում է երկրորդ դասարանից սկսած, այսինքն այս ենթակառուցվածքները ամբողջ այս ուղղությունը ծածկելու հնարավորություն են տալիս։ Կուզեմ մատնանշել, որ սա կառավարության ծրագրի առանձին թիրախ է, որ մենք մինչև 2026 թվականը բոլոր դպրոցներում պետք է ունենանք անհրաժեշտ լաբորատորիաները, այս ուղղությամբ բոլոր աշխատանքները ընթացքում են, որպեսզի մյուս մարզերում էլ կարողանանք ապահովել, և նաև կուզեմ հիշեցնել, որ բոլոր ավագ դպրոցներում արդեն իսկ ստեղծված են ավելի քան 330 լաբորատորիաներ, և որոնք ակտիվորեն օգտագործվում են։ Շնորհակալ եմ շատ, Տիկին Անդրեասյան, արդեն նշեցիք, այսինքն այս ծրագրով մենք ֆինանսավորում ավելացնում ենք, որպեսզի Տավուշի մարզի բոլոր դպրոցներին ապահովենք բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական առարկաների լաբորատոր պայմաններով, և մաթեմատիկա լինում, այլ մաթեմատիկայի լաբորատորիա, թե… Պարոն վարչապետ, մաթեմատիկայի մասով մենք հետաքրքիր լուծում ենք գտել, Թումոյի հետ համագործակցությամբ մշակված է վիրտուալ լաբորատոր միջավայր, որը նախատեսում ենք փորձարկել, և դրա արդյունքներով կարողանալու ենք նաև, կարծում եմ, մաթեմատիկայի ուղղությամբ ունենալ էական արդյունքներ։ Պիտի ասեմ, որ մաթեմատիկայի ուղղությամբ նաև նախագծային աշխատանքների միջոցով գտել ենք փոխկաղպակցման լավ մեթոդ ներկայումս դպրոցներում գործող ինժեներական լաբորատորիաների հետ, մեթոդական աշխատանքները արված են, ուսուցիչները հիմա վերապատրաստվում են, և կարողանալու ենք այս բոլոր հարակից ենթակառուցվածքներն էլ օգտագործելով արդյունք ստանալ։ Շատ լավ, ինչու Տավուշի մարզում, որովհետև որոշված էր, որ հանրակրթության չափորոշիչի փորձարկումը պետք է սկսենք Տավուշի մարզից, և նաև այդ չափորոշիչների մեջ խնդիր է դրված, որ բնագիտական առարկաների ուսուցումը դարձնել փորձարարական։ Սա ինչ է նշանակում, այս խնդիրը կա մեր կրթական համակարգում ընդհանրապես, նաև բուհական համակարգում կա այդ, որպեսզի երեխաները նյութի հետ առնչվելու, թեմայի հետ առնչվելու, փորձեր իրականացնելու, լաբորատոր պայմաններում ուսումնառություն իրականացնելու հնարավորություն ունենան։ Եվ մենք այո ասել ենք, որ մինչև 2026 թվականը Հայաստանի բոլոր դպրոցները առանց բացառության պետք է ապահովված լինեն լաբորատորիաներով, այս ծրագրով մենք այդ
Տավուշի մարզից ենք սկսում, եւ ես պիտի իմ դիտարկումը անեմ հետեւյալի մասին. Ես վերջերս առիթ ունեցել եմ մի քանի դպրոցներ այցելել եւ նաեւ տեսնել լաբորատորիաները, պիտի ընդգծեմ, որ այդ լաբորատորիաները իսկապես տպավորիչ են, որովհետեւ բոլորովին նոր կրթական միջավայր են ձևավորել։ Բայց ես վերջերս մի միջադեպ եղավ, ուզում եմ դրա մասին էլ ասել, որ երբ որ ես մտա լաբորատորիայի, այսպես ասած, երկրորդ հետևի սենյակ, որտեղ պահվում են աքսեսուարները, ես տեսա, որ այնտեղ մենք որոշակի խնդիր կար, գոնե առնվազն այդ մի դպրոցում, որովհետև այնտեղ խոսքը գնում է մանեկենների մասին, պլակատների մասին, լաբորատոր մոդելների մասին եւ այլն եւ այլն։ Մենք ոնց որ թե այդ երկրորդ սենյակում անելիքներ ունենք, որպեսզի ծրագիր լինի ամբողջական, որպեսզի լաբորատոր նյութերով մենք ապահովենք։ Այսինքն լաբորատորիան շատ կարևոր է, բայց լաբորատոր նյութերի ապահովումը եւ նրանց շարունակականությունը ապահովել նույնպես շատ կարևոր է։ Այդ դպրոցում օրինակ ես տեսա, որ խորթային ժամ իմ դպրոցի տարիներից ծանոթ ինչ-որ աքսեսուարներ տեսա, որոնք ակնհայտորեն մաշված էին, եւ դա դուրս էր մեր այն պայմանավորվածության տրամաբանությունից, որ դպրոցում ոչ մի օգտագործված գույք պետքա գոյություն չունենա։ Ես շարունակելու եմ փնտրել եւ գտնել այդպիսի գույք, խնդրում եմ ապահովեք, որ չլինեն այդպիսի գույքեր։ Համեցեք։ Պան վարչապետ, գույքի հարցը մենք առանձին քննարկում դիտարկում ենք, դուք ճիշտ եք, հիմնականում այդ խնդիրը այս պահին առկա է նաև այն պատճառով, որ նախկինում կատարված հիմնանորոգումների վերակառուցումների ժամանակ գույքով ապահովման խնդիր ամբողջական դրված չի եղել, և մենք դա լուծում ենք հնդացս։ Բոլոր նոր ծրագրերում գույքով ապահովումը արդեն որպես բաղադրիչ ներառված է և ամբողջական փաթեթային լուծմամբ է գնում, բայց այստեղ կա մի կարևոր նկատ առում, որը ուզեի մատնանշել, լաբորատորիաները պահանջում են նաև պահպանման ծախսեր, որովհետև այդ բոլոր փորձերը կատարելու համար անհրաժեշտ է պարբերաբար որոշակի նյութերի ձեռքբերում եւ որոշակի մշտական ընթացիկ ծախսերի իրականացում, որը մենք պլանավորում ենք նաեւ դպրոցների ֆինանսավորման բանաձևում։ Սակուզեի մատնանշել, որպեսզի պարզ դառնա, որ լաբորատորիաները իրոք դիտում ենք, որտեղ շատ հաճախ էլ դուք մի խնդիր մատնանշեցիք, ես այլ խնդիր կուզեի մատնանշել, որ որոշ դպրոցներում այդ լաբորատոր սարքավորումները ուղակի պահվում են իբրև թանկարժեք, կներեք, կահույք, թանգարանային նմուշ, և չեն օգտագործվում, և մենք պետք է նաև ամենքերպ խրախուսենք, որ դրանք ակտիվ օգտագործվեն, և այստեղ շատ կարևորում եմ նաև ուսուցիչների վերապատրաստումները։ Մենք առանձին մոդուլներ ենք մշակել հենց լաբորատոր գույքի օգտագործման ուղղությամբ, որտեղ հաճախ նաև մեր ուսուցիչները կարիք ունեն լրացուցիչ աջակցության, և սա նույնպես մեր ուշադրության կենտրոնում է։ Ու քանի որ խոսեցինք ուսուցիչներից, կուզեի մատնանշել, որ այսօրվա չզեկուցվող հարցերի շարքում ներառված է նաև կամավոր ատեստավորմանը վերաբերող մի որոշում, պան վարչապետ, որով մենք, ինչպես եւ ընդունվել էր նախորդ որոշումը, որով ուսուցիչների դրույքաչափի փոփոխության եւ հավելավճարի խնդիր էր դրվել նոր ձևով հաշվարկի, եւ կար որոշում, որ նախորդ տարի կամավոր ատեստավորումը հաջողությամբ անցած ուսուցիչների նկատմամբ սա պետք է կիրառվի, եւ նրանք մայիսից սկսած արդեն պետք է այդպես ստանան աշխատավարձը։ Այս որոշմամբ մենք հատկացնում ենք անհրաժեշտ գումարները, և մեր 475 ուսուցիչները արդեն մայիսի աշխատավարձերը առաջիկա օրերին այս որոշման արդյունքում կստանան նոր ձևաչափով, որը արդեն հաստատված էր։ Ընդամենը մի քանի 100,000 դրամով ավել։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա, որ մենք որոշել ենք արդեն, և դա ռազմավարական որոշում է, որ հանրակրթության ոլորտի բխումները մեզ համար այդ նշանակում ամեն ինչի բարեփոխում, և հետևաբար այդտեղ մենք գումար պետքա չխնայենք, մենք չպետքա ունենանք այսպիսի վիճակ, որ գիտեք ինչ, մենք գումարները չեն բավականացնում, դրա համար մեր լաբորատորիայում այս մի սարքը չկա, կամ այս մի դպրոցը կիսաքանդ վիճակում է, մենք այդպիսի հարց չպետքա դնենք, որովհետև դա բացարձակ առաջնահերթություն է մեզ համար, և կրթության ոլորտում ներդրումները, պետական ներդրումները ամենանպատակային են, այլ բան, որ ընթացակարգերով պետքա մենք
ապահովենք, որ դա իրոք տեղի ունենա, որտեղ ինչ որ դուք մատնանշեցիք, այո, մենք կարող ենք ֆինանսավորումը տալ, պահպանման, ձեռքբերման եւ այլն, բայց այդ չօգտագործվի, այսինքն նրանք իրոք դառնան թանգարանային նմուշ, որը երեխաներին տոնից տոնեն ցույց տալիս։ Այս ամեն ինչը պետք է ապահովենք եւ նաեւ պիտի ընդգծեմ, որ հիմա մենք փաստորեն շարունակում ենք ատեստավորման գործընթացը, մայիսի 10-ն գամավոր ատեստավորման գործընթացը, մայիսի 13-ից, ինչքան ծանոթացա այսօր ձեր ներկայացրած տեղեկանքից, դիմումները ընդունվում են եւ 5-ից 12-րդ դասարանում դասավանդող բոլոր առարկաների բոլոր ուսուցիչները հնարավորություն ունեն գամավոր ատեստավորմանը մասնակցել, ինչը նշանակում է, որ արդեն այս տարվա նոյեմբերից կամ սեպտեմբեր, այսինքն նոյեմբերից արդեն ատեստավորում անցած ուսուցիչները կստանան աշխատավարձերը ըստ այն հավելավճարների, որոնք կհամապատասխանեն արդեն սահմանված կանոններին, ճիշտ եմ ասում ամեն ինչ։ Այո, պարոն վարչապետ, մայիսի 13-ից դիմումների ընդունումը սկսվել է, ընդ որում դիմումները ընդունում ենք ինքնաշխատ եղանակով, թղթային որևէ դիմում ներկայացնելու անհրաժեշտություն չկա, ուղղակի տեղեկատվական համակարգում ուսուցիչները նշում են անում, թե որ առարկայից են ցանկանում մասնակցել կամավոր ատեստավորմանը, ընդունման վերջնաժամկետը հունիսի 7-ն է, այս պահին ունենք արդեն ավելի քան 2600 դիմում և կարծում եմ, որ վերջին օրերին դիմումների հոսքը ավելի կմեծանա և ուղղակի կուզեի մատնանշել, պարոն վարչապետ, դուք ձեր խոսքում նշեցիք պարզ է ինչ կոնտեքստում մի քանի 100,000 դրամ ավելացման մասին, շատ շահարկվեց նաև այն թեման, թե արդյոք այս 400,000 դրամ հնչեցված առավելագույն աշխատավարձի հնարավորությունը իրատեսական է, թե ոչ, ես կուզեի մատնանշել, որ արդեն մեր 475 ուսուցիչների շրջանում, որոնք արդեն այս ամիս կստանան բարձրացված վարձատրությունը, մենք ունենք ուսուցիչներ, որոնց ընդհանուր վարձատրությունը կազմում է 450,000 դրամ և խոսքը մեկ ուսուցչի մասին չի, իսկ շուրջ 400,000 դրամ ունենք երկու տասնյակից ավել ուսուցիչներ, որ արդեն իրենց աշխատանքի արդյունքում վաստակել են այս վարձատրության չափը և եթե հետաքրքրում է, օրինակ առավելագույն աճենք ունեցել, ուսուցչի դրույքաչափը եղել է 116,200 դրամ, կամավոր ատեստավորման արդյունքում 50% հավելավճարով ունեցել ենք վարձատրություն 174,000 դրամ, միջև մեր վերջին որոշումը, և այսօր ուսուցիչը արդեն ունենա աճ 275,000 դրամի չափով, 450,000 դրամ աշխատավարձ հավելավճար այս միասնական սանդղակը կիրառելով։ Ինչպես գիտեք, այստեղ գործում է թե կամավոր ատեստավորման հավելավճարի հնարավորությունը, թե նաև տարակարգի, և մեր 475 ուսուցիչներից 130-ը ունեն նաև տարակարգ։ Եվ փաստացի մենք ունենք կոնկրետ դեպքերը, երբ որ արդեն մեխանիզմը գործում է և արդեն այս բարձրացված վարձատրությունը իրականություն է։ Ես ներողություն եմ խնդրում, կարող եք ասել այդ կոնկրետ դեպքից դեպքով մեր հարգելի ուսուցիչը մեր փոփոխություններից առաջ ինչքան էր ի վերջո ստանում մոտավորապես կամ ճշգրիտ։ Միջև կամավոր ատեստավորման նախորդ տարվա փուլը ստանում էր 116,200 դրամ։ Հիմա կստանա 470,000 դրամ։ 450,000 և իհարկե սա այս գումարը ներառում է հարկերը, սա եւս մեկ անգամ ճշտ եմ, որտեղ անդրադարձ ստիպված ենք լինում սա մատնանշել։ Դե 20% եկամտային հարկ պիտի վճարի, այլ ինչ պիտի վճարի, մեկ էլ դրոշմանիշը։ Ինչ? Շատ լավ, շատ լավ, համացեք մամուկրջ։ Պարոն վարչապետ, կարևոր լաբորատորիաների ներդրումը, որ ըստ էության նաև ենթադրում է մասնագիտական նոր հեռանկարներ, մենք նաև ԿԳՄՍՆ-ի հետ համագործակցությամբ իրականացնում ենք պիլոտային ծրագիր, Տավուշի մարզում ենք իրականացրել, դպրոցներում բոլոր ներդրվել են մասնագիտական կողմնորոշման
ակումբներ եւ գնահատելով արդյունքները այս տարի արդեն Երևանում եւ մեր հաջորդ թիրախը Շիրակի մարզն է եւ դրան զուգահեռ նաեւ Էկոնոմիկայի նախարարության եւ ԿԳՄՍՆ-ի հետ միասին ունենք աշխատանքային ֆորմատ, որտեղ որ ուսումնասիրվում է թե շուկային ինչ մասնագիտություններ եւ ինչ պահանջարկ կա եւ ըստ այդմ նաեւ պատվեր է իջացում կրթության, գիտության, մշակութային սպորտի նախարարությանը պետ պատվերի շրջանակը ավելի թիրախային դարձնելու եւ այս տարի փոքրիկ այսպես պիլոտներ արեցինք, հիմա ավելի համակարգային այդ շղթայ կան կապն ենք ստեղծում մասնագիտական կողմնորոշման ակումբ, էկոնոմիկա եւ բու։ Շատ լավ։ Տիկին Անդրեասյան, ներողություն, այն առաջի թիվն էլ որ ասում եք, դա էլ էր, չէ՞, հարկերը, այսինքն ներառյալ, այսինքն հարկերը չհանած վիճակում էիք այդ թիվը ասում։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունեն որոշումն ընդունված է։ Ես ուզում եմ նորից եւս մեկ անգամ ընդգծել, որ այս բարեփոխումները, որ մենք իրականացնում ենք նախնական դպրոցական կրթության, հանրակրթության եւ հույս ունեմ հեսա բուհերին էլ կհասնենք պատշաճ որակով եւ մակարդակով, ամենակարևոր գործն է, որ մենք անում ենք առանց չափազանցության։ Ես օրինակ չեմ կարող գնահատել որևէ այլ բան, որը ավելի կարևոր է մեր օրակարգում ընդհանրապես։ Որ ուղղությամբ ուզում եք նայեք, անվտանգային, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական, տնտեսական, չկա այդպիսի մի ոլորտ, որի համար այս բարեփոխումները, եթե մենք նաև կարողանանք բովանդակությունը արդյունավետ իմպլեմենտացնել, դրանից ավելի կարևոր գործ մենք այսօր ուղղակի պարզապես չունենք։ Քննարկում ենք հարց համար 39-ը, նույնիսկ ճանապարհների կառուցումը ավելի կարևոր չէ։ Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կառավարության համապատասխան որոշման մեջ զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նշված որոշմամբ առաջարկում ենք 22 թվականի պետական բյուջեի մասին օրենքում եւ կառավարության միջակայք որոշումներում փոփոխություններ իրականացնել և մեր նախարարության նախատեսված միջոցներից վերաբաշխում իրականացնել, այն է 7.783 միլիոն դրամի չափով, որպիսի մի շարք վայրերում, թվով 10 վայրերում իրականացնենք ճանապարհաշինարարական հիմնանորոգման աշխատանքներ, այդ 7.783 միլիոնից 7.679 միլիոնը նախատեսված է հենց շինարարության համար, 46 միլիոնը տեխնիկական հսկողության համար, 57 միլիոնը հեղինակային հսկողության համար, ընդհանուր առմամբ 62.5 կիլոմետր ճանապարհներն են դրանք ներառում, որից 8.5 կիլոմետրը միջպետական ճանապարհներ են, մոտ 39.5 կիլոմետրը հանրապետական ճանապարհներ են և կան տեղական ճանապարհներ մոտ 15 կիլոմետր, բոլոր 10 ծրագրերում մրցույթները վաղուց կայացած են, շինարարները կան, նախապատրաստական աշխատանքներ են իրականացվել, գումարը, որ հատկացնենք, աշխատանքները կսկսվի այս տարի կավարտեն։ Խնդրում եմ հաստատ։ Այս տարի կավարտենք։ Այո։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ թվարկել, թե ինչ ճանապարհների մասին է խոսքը, մասնավորապես M3 միջպետական նշանակության ավտոճանապարհ Վարդանաշեն, Երասխահուն, Ջրաշեն, Լուսագյուղ բնակավայրերի հատվածում, Արմավիրի մարզում և ընդ որում, ճիշտ է, այս դեպքում մենք գործ ունենք միջպետական նշանակության ճանապարհի հետ, որը գնում է Հայաստանի և Թուրքիայի սահմանի ուղղությամբ, բայց մյուս կողմից այս նշված բնակավայրերի և մի շարք այլ բնակավայրերի նաև մինչ համայնքային կապն է ապահովում, ընդ որում այս ուղղությունով մենք մի քանի անգամ արդեն այս տարի հատկացումներ արել ենք, նախորդ տարի էլ որոշակի հատվածներում շինարարություն արել ենք, հաջորդը հանրապետական նշանակության H2 ավտոճանապարհի Աբովյանի հատվածում 1.4 կիլոմետր հատված, որը Աբովյանից դեպի Նոր Գեղի տանող ճանապարհահատվածի մասին է խոսքը, ընդ որում այս ուղղությամբ շարունակություն էլ կա Նոր Գեղի, Արգել, Լուսակեր 10 կիլոմետրանոց հատվածն է հիմնանորոգվում, այս բոլորը հիմնանորոգումների մասին է խոսքը։ Հաջորդը հանրապետական նշանակության H36 հանրապետական նշանակության ավտոճանապարհի
Իջևան Իծակար կամ ավելի ճիշտ Գանձաքար Իծակար, Իջևան եւ Բերդ համայնքների հերթական ճանապարհն ենք մենք կառուցում, այս ճանապարհը 90-ականների սկզբից գրունտային նշանակության գրունտային վիճակով գոյություն ունի եւ հիմա մենք այն ասֆալտապատում ենք եւ լիարժեք իրականացնում եւ ըստ էության սա կլինի Բերթը, Բերթի տարածաշրջանը մայրաքաղաքին կապող երրորդ ճանապարհը, որը բոլոր երեք ճանապարհների լիարժեք գործողությունը մենք պիտի շարունակենք եւ այդ ճանապարհները պիտի գործեն լիարժեք եւ մենք այս փուլում որոշեցինք, որ այս ճանապարհը կապիտալ հիմնանորոգենք եւ որը նաեւ ունի շատ կարեւոր տուրիստական նշանակություն եւ տնտեսական նշանակություն, հիմա հաջորդ փնջի հետ համատուցան է դնելիս, դրա մասին ես կխոսեմ, որովհետեւ այդ հատվածը անցնում է շատ գեղատեսիլ վայրերով եւ մեծ հավանականությամբ վստահաբար այնտեղ ներդրումներ տեղի կունենան զբոսաշրջության ոլորտի եւ նաեւ Գանձաքար բնակավայրի եւ Իծակար բնակավայրի տնտեսական ակտիվության վրայական կազմի այդ հատվածներում նաեւ պատմամշակութային հուշարձաններ կան, հենց ճանապարհի վրա գտնվում է պատմական նշանակության կամուրջը, որը մենք պատշաճ խնամքով վերականգնենք կամ կնորոգենք։ Հաջորդ փունջը, դուք գիտեք, որ մենք Լոռվա մարզի Մարծ Աթան Հ-70 ճանապարհը 27 կիլոմետրանոց հատվածը նորոգելու որոշում ենք կայացրել, ընդ որում սա էլ այն ճանապարհներից է, եթե ճիշտ գիտեմ, եթե սխալ գիտեմ, խնդրում եմ ինձ ուղեք, որ տասնամյակներով չի նորոգվել, բայց հիմա մենք շարունակում ենք, որովհետև Մարծ Աթան ճանապարհից նաև ճյուղեր են թեքվում դեպի Ահնիձոր, Լորուտ, գյուղերը եւ այդ գյուղերի ուղղությամբ նույնպես ճանապարհները, մասնավորապես եւ Քարինչ գյուղ, Հ-70-ից դեպի գյուղ Ահնիձոր 4 կիլոմետրանոց ճանապարհը եւ դեպի գյուղ Քարինչ 3.5 կիլոմետրանոց ճանապարհը, կրկին հիմնանորոգում էլի տասնամյակներով չնորոգված ճանապարհի մասին է խոսքը, կրկին Հ-70-ից դեպի Լորուտ Լոռվա մարզի 1.6 կիլոմետրանոց հատված եւ կրկին Մարծ գյուղի հատվածում դեպի Մարծ գյուղ տանող ճանապարհ հատվածի մասին է խոսքը, 0.8 կիլոմետրանոց հատված։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնեմ, որ սա նույնպես շատ կարևոր զբոսաշրջային ուղղություն է, որտեղ ճանապարհը գնում է դեպի Դսեղ, հետո Դսեղից շարունակվում է, ճիշտ եմ չէ՞ պատկերացնում հատվածը, Դսեղից շարունակվում է դեպի Մարծ, չէ՞, էդ ճյուղը, չի՞, որ ճյուղն ա՞վա, Թումանյան, համեցի, պարզաբան։ Դսեղից ճյուղ չի միանում, համեցեք։ Դա Թումանյան համայնքի մեջ ա մտնում, խոշորացված, բայց կոնկրետ Դսեղ համայնքով չի անցնում, դա Ձաղից Զոր բնակավայրից Քարինչ եւ այդպես շարունակ դեպի Լուկան։ Այնտեղ Դսեղի միացող ճյուղ չկա այս ճանապարհի, որը արդեն պատրաստ է։ Ոչ, չէ, պատրաստ չի։ Շատ լավ, ամեն դեպս էլի այս գյուղերի ճանապարհները երկար տարիներ, տասնամյակներ չեն հիմնանորոգվել, հիմա հիմնանորոգվում են եւ այստեղ ուզում եմ ասել, որ այստեղ նաեւ զբոսաշրջային առումով շատ կարեւոր հեռանկարային ծրագիր կա, որը նախարարությունում քննարկվում է, խոսքը հետեւյալի մասին է, որպեսզի մենք Ահնիձորի ճյուղը միացնենք Ենոքավանի ճյուղին, որից հետո արդեն այս Գանձաքար Իծակարով, այսինքն մենք կունենանք մի զբոսաշրջային նոր ուղություն, եւ որը մարդկանց համար ավելի հարմարավետ կլինի, դրանից հետո մենք դեպի նոյեմբերյան գնացող նաեւ գրունտային նշանակության ճանապարհ ունենք, դրան շատ արագ չենք անդրադառնա, բայց դա էլ մեր պլաններում կլինի, եւ ես այսօր իմացա, որ քննարկվում է նաեւ հնարավորությունը, որի մեջ վստահ չենք դեռևս, դեպի Հաղարծին ճյուղ բացելու հնարավորությունը, որը արդեն շատ լուրջ զբոսաշրջային ցանց կարող է դառնալ։ Եվ հաջորդը, արդեն Հրազդան քաղաքում ենք իրականացնում ծրագիր, մասնավորապես Տիգրան Մեծի փողոցի 290 գծամետր հատվածի
հիմնանորոգում և Վանատուր թաղամասի միջ թաղամասային փողոցների 3384 գծամետր տարածքով փողոցների ճանապարհների հիմնանորոգում։ Այսքանը, եթե դիտարկումներ կան, լրացուցիչ Հրազդանի, հա, ճիշտ է, երկրորդ էջին է մնացել։ Հրազդան քաղաքի հարավային թաղամասի 1069 գծամետր նոյեմբերյան փողոցից Միասնիկյան փողոց հատվածը նույնպես հիմնանորոգվելու է։ Նախատեսվում է աշխատանքները մեկնարկել 2022 թվականի հունիսին և ավարտել մինչև տարեվերջ։ Հույս ունենանք, որ մինչև տարեվերջ իսկապես կարողանանք ավարտել, և խնդրում եմ այս հարցը ուշադրության կենտրոնում պահել։ Խնդրեմ այլ դիտարկումներ, չունենք այլ դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված, տենիստը ավարտված, շնորհակալություն։